Բարև ձեզ, եթերում սուպեր խաղերն է եւ մենք այսօր ցուցադրելու ենք զոմբի խաղ, որի անունն է Killing Floor։ Եվ այսպես մենք ընտրում ենք մեր պերսոնաժին։ Եվ ես կընտրեմ Alan, որ ոչ մեկին դուրը չի եկել։ Չէ, ես էլ չէ, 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 չէ։ Չնայած մեծամասնությունը այնքան գեշ պերսոնաժներ են, որ չես էլ ուզում ընտրես։ Այս լավ։ Եվ այսպես ընտրում եք մեր կլասը, կա Medic, Technic, Sniper, Commandos, Basekicker, Поджигатель ու Подрывник։ Ու տալիս սախրանից։ Ու ստեղի սեղում ենք գատովը։ Ու մտնում խաղ, բայց գրաֆիկան դուրս չեկավ, ոնց որ թե նաստրոյկաներ ուշին փոքր բզբզենք։ Իզաբրաժենի ու չէ ցածրը, պիտի բարձրացնենք ամենավերջինը։ Եվ այստեղ DirectX-ը թող մնայինց, նույն է DirectX 3D ինի 0, ստեղ մենք վերցնենք PowerBurr-ը ու հզորացնենք խաղի գրաֆիկան, որպեսզի ամեն ինչ լինի գեղեցիկ։ Այ մի հատ էլ սխալվեցի սխմեցի Պամալչյանին։ Չէ, դժվար թե ազդիմ համակարգչի վրա և ես փոխում եմ դա։ Ու սենց ահագին գեղեցիկ է։ Եվ քանի որ ընտրել եմ մեդիկի, ստվել եմ պիստոլետ ու պիստոլետ մոտ, բայց միաժամանակ ինձ տվել է բրանյա, այսինքն ես չեմ առնելու, ավել գումար չեմ ծախսելու բրանյայի վրա։ Իմ վերևի ձախ անկյունում կա սլակ, որը ցույց է տալիս խանութի տեղը, որտեղից մենք կարող ենք գնել զենքեր մեր պերսոնաժներին։ Կան ինչպես նաև կարող ենք խաղալ online, ընկերների հետ, այնպես էլ offline, տվյալ այն ես խաղում ենք offline։ Մենք կարող ենք սեղմել Q-տարը և մենք ինքներս մեզ կբուժենք, ես դա ցույց կտամ խաղի ընթացքում։ Իսկ տվյալ պայն ես ուղևորվում եմ դեպի խանութ, և երբ ավարտվի տվյալ բալնան, խանութ կբացի ու ես ընդեղից կգնեմ զենքեր։ Ունիս թում է, թե ես խաղում կլինի MP5 պիստոլետ պուլիմյոտը, որովհետև ես ուղակի սիրում եմ այդ զենքը, և առաջին ես կգնեմ հենց դա։ Ու էսա MP5-ը առանք, ու արգնենք պատրոններ, ահա եմ են գնեցիք պատրոնները, գրանտներ գնեցիք, ահա զենքերը, որոշ մասը կան արդրիկ հանգությամ զենքեր, գնեմ և մի հատ վինտովկա ու դուրս գանք։ Եթե դուք նկատեցիք, պրիցել գոյություն չունի և մենք կարող ընդամենը օգտագործել ալտերնատիվնի պրիցել, ու դա իսկականից ճիշտ է։
Дружище, ты уж теперь сам. Приходи, когда все закончится. Огромная куча хороших пушек уже ждет тебя. На это у тебя не хватит денег. Ага, я в пистолет нере. Айса карли арнел. Мятель автомат арненг. Штурмовой. М4 СЛК. Эсэл арненг. Гнэнг патроны болори амар. О, бронежилеты. Вераган гнэг. М4-снэнг стелец. Хаумка наэв... Սվարժնի ապարատ, որտեղ դու կարող եք մտնել տուն դուրը փակելու դուրը սվարկանել եւ զոմբիները որոշ ժամանակով ուղղակի չեն կարողանալու մտնել այդ տունը, որտեղ որ դու գտնվում ես։ Серьезные пушки. Ты знаешь, что с ними делать. Всегда ненавидел гребаных пауков. Магазин открыт. Иди скорее ко мне. Thank you.
Больше я не смогу тебе помочь. Покупай настоящее оружие. Вот интересно, и как ты это не унесешь, пока что-нибудь не продашь? Այսպես խաղաղակում է 5 բալ, իր գրաֆիկա, իր պերսոնաժների, իր սյուժեի, իր զենքերի համար։ Այսքան է տեսություն։